Մոտից փողը պրծել ա։ Կովս էլ լավ կաթ չի տալիս։ Օրը մի անգամից ավել կաթ չի տալի։ Է, գժվալ ես, իմ կովը օրը 3 անգամ կաթ ա տալու։ 3 անգամ։ Էդ ո՞նց ա քոնը 3 անգամ կաթ ա տալիս։ Իմս մի անգամից ավել չի տալի։ Շատ հասարակ։ Մտնում եմ կովիս մոտը, ասում եմ, հը, այսօր կաթիկ եմ տանում, թե մեսեք։ Երեխեք ջան, մի հատ բան խնդրեմ էլի, միայնակ կին եմ, էս զաբորի լարերը պոկվել ա, որ շատ խնդրեմ կսարքեք։ Ա, տատիկ ջան, հեսա մի հատ ծխենք ու սարքենք։ Հա, ծխեք, երեխեք։ А я лягу, прилягу край гостинца старого на духмяным прокосе недоспелой травы. Երեխեք ջան, տատին ձեր համար հաց ա սարքում։ Էդ զաբորը շուտ սարքեք, փրտեք, նստենք, հաց ուտենք։ Ա, տատի ջան, հեսա ծխենք ու սարքենք։ Եղավ, եղավ, երեխեք ջան։ Оставленные руки вольно вширь раскину, а ногами в долину хай накрыет туман. Երեխեք ջան, հեսա մութը ընկնելու ա, այդ զաբորը սարքեք, էլի։ Ահա, տատի ջան, հեսա ծխենք ու սարքենք։ Եղավ, երեխեք ջան։ Խուժան լակոտներ, 4 ժամ ա մի բան եմ խնդրել, չեք անում։ Ռետներդ քաշեք ստեղից, գնացեք ստեղից։ Հա, տատի ջան, հեսա ծխենք ու գնանք։ А я лягу, прилягу край гостинца старого. Երեխեք, մի հատ լսեք, հա։ Կարգին Օպտիքսը այս շաբաթ մի հատ ընենց ակցիա է կազմակերպել, ես լրիվ գժվել եմ։ Պատկերացնում եք, մի հատ ակնոց ես առնում, քեզ մի հատ նույն գնի ակնոց նվեր են տալի։ Սրանք լրիվ գժվել են։ Ոնց, ուզում ես ասես, ես հիմա իմ ջիպովս համենամ Կարգին Օպտիքս, կնգաս համար մի հատ շոպա առնեմ, ինձ էլ մի հատ ջամպրանքով ֆերը կտան։ Լսի այ Բրաբուսի գերը, ես քեզ ասում եմ, հա, չես հավատում։ Չեմ ջոգում, ո՞րն են ուզում քսոցել են։ Ա, լավ, ջոգեցի։ Սկզբից գները թանկացնում են, հետո էլ իժանացնում են, որ խոսքի յանի տենց ա եղել, էլի։ Տենց բան չկա, я сам проверял։ Ես քեզ սենց ասեմ, ես նորմալ տղամարդ լինեմ, թե տենց բան կա։ Պետք չի մտածել, պետք է գնալ առնել, всего մի շաբաթ է այդ ակցիան։ Բայց ես քո ցանկություն չունեմ գնալու դե, ես կնգաս հետ եմ ուզում գնամ։ Как хочешь։ Ուրեմն Կարգին Օպտիքսի հասցեներն ա՝ Մոսկովյան 25 Պապլավոկենց դեմ դիմաց ու Խանջյան 41 Սայաթ-Նովայից աջ դեպի Խանջյան։ Փաստորեն ճիշտ են ասում էլի, Կարգին Օպտիքս, եղեք լավատես։ Да։ Խոսքի օրինակ, դու գիտես լոգիկան ինչ բան է։ Լուրջ եմ ասում։ Չէ, ախպեր ջան։ Լավ, պատկերացրու, ախպեր, երկու հոգի գալիս են, մեկը մաքուր ա, մյուսը կեղտոտ, ախպեր։ Դրանցից որ մեկն ա այդ բաղնիք լողանալու։ Կեղտոտ, ախպեր։ Ճիշտ ա, ապե ջան, այդ լոգիկան ա։ Լավ, մի հատ սենց ուրիշ սիտուացիա ասեմ։ Խոսքի գիտես ինչ բան ա գաղափարախոսությունը։ Լուրջ եմ ասում, ախպեր։ Ա, չէ, ախպեր։ Հա, ախպեր։ Խոսքի երկու հոգի գալիս են, ախպեր, մեկը կեղտոտ ա, մյուսը մաքուր։ Դրանցից որ մեկն ա այդ բաղնիք լողանալու։ Պարզ է, ախպեր ջան, կեղտոտ ա, ընկեր։ Չէ, ընկեր ջան, մաքուր հենց դրանով ա մաքուր, որ հետևում ա իրա մաքրությանը։ Այսինքն, սա ամեն օր գնում ա լողանալու։ Այդի գաղափարախոսությունն ա։ Լավ, մի հատ вообще ուրիշ սիտուացիա ասեմ։ Էլի երկու հոգի գալիս են, մեկը մաքուր, մյուսը կեղտոտ։ Դրանցից որ մեկն ա հետ բաղնիք լողանալու։ Մաքուր, ախպեր ջան։ Չէ, ընկեր ջան։ Բա ո՞վ, ախպեր։ Ով իմանա, այդ արդեն փիլիսոփայությունն է։ Ո՞վ եմ ասում։ Արա, ախպեր, սիրտս սնենց քաղցր բան ուզեց, չէ՞ թե կեներվա շոկոլադկից առնենք, գցենք ստամոքսներս։ Արա, ընկեր ջան, քո ուզած շոկոլադքի 20 եվրո փող արժի, իսկ մեր մոտ սևո 5 եվրո ա։ Էդի տենց չի լինի, ախպեր, իսկ էդի, ախպեր, մաթեմատիկան ա։ Ախպեր ջան, ես էլ խանութի աշխատողին ցավը տանեմ, կհամոզեմ, ինք էն շոկոլադկեն չորս մասի կկիսի, մենք էն չորրորդ մասը կվեկալենք, ախպեր ջան։ Էդ էլ, ընկեր ջան, արդեն հայությունն ա։ Բայց ոնց, ախպեր, էսի Հոլանդ ա, ստե տենց բան չեն անում։ Ախպերդ կհամոզի, կանեն, ցավը տանեն։ Էլանք։ Էլանք, ախպեր։ Հոպ, հոպ, էլանք։ Ничего на свете лучше нету, чем бродить друзьям по белу свету. Тем, кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам любые дороги дороги. Ла-ла-ла-ла-ла-ла. Ла-ла-ла-ла-ла-ла-ла, е, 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 е. Good morning. Hi. Որս արե, որ դուց իմացավ որ։ Ընկեր ջան, բարևում ա։ Hi, please, կիսը էլի։ Cut, cut, cut. No, it's impossible. Ինչ ասում է։ Ասում ա, մենք այդպես բաներ չենք անում։ Ոնց, ախպեր։ Please, I love Holland, I love Ajax, I love Edgar Manucharyan, I love this game. Please, cut. Okay, we can do for you. Ինչ ասում։ Ասում ա, չենք անում, բայց ձեր նման կլիենտների համար կանենք։ Ոյ, մորս արեմ։ Thanks. Մերսի։ Բայց մի հատ էլ please, էլի։ Cut. I love this game, love Holland, friends. Okay, only for you. This is for you. Thank you. And this is from our shop. Մորս արեմ, էս ապավը չխի տվեց։ Հրեսի կարող ա ուզում եմ ես կպցեմ երա։ Հրե կտամ բերանը կջարդեմ, արա։ Չէ, ախպեր։ Բայց խի տվեց։ Ասեց, էս էլ մեր խանութից ձեզ, որ ձեր նման կլիենտները չբազմանան։ Էն ախպեր, էսա պոլիս կզանգ։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a Ալալա, էլի մարդ են սպանել։ Դեկտեմբերի 4-ի լույս 5-ի գիշերը ոմն զինված անձնավորություն մտել է քաղաքի բարերից մեկը և դանակարել է մատուցողուն։ Լսիլը, մերդ ուզում էր գործի ընդունվել, չէ՞։ Իսկ եթե մորդ գործի դասավորենք։ Մաման շատ ա ուզում, բայց որտեղ ինչ աշխատի։ Հա, թեկուզ մատուցողուի։ Արմեն, ինչ ցինիկ ես։ Հետո ինչ ես մամային տենց վերաբերվում։ Ինչ վատ բան արել, գալիս ա տներն ա մաքրում, երեխեքին ա պահում։ Մի թեթև վատ բան անում, միանգամից դեմերեսին կոպիտ ձևով ասում ես։ Դու ձևով ասա կամ ինչ-որ նամյոկ տուր, թշնամի չի կհասկանա։ Լավ, մյուս անգամ այդպես կասեմ։ Իմինջերոց մյուս անգամ էդ այսօր ա, մաման այսօր գալիս ա։ Նամյոկով։ Սուրպրիզ։ Տեսեք, ձեզ մոտ ով է եկել։ Բարև, մայրիկ։ Բարև, փեսա։ Երկար ես մեր մոտ մնալու։ Մինչև ձեզ չզզվացնեմ։ Էս փաստորեն մի հատ կոֆե էլ չես հասցնի խմես, հա։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք ուզում եք զանգահարել արտասահման, ապա մենք ձեզ հիշեցնում ենք, որ գոյություն ունի որակապես լրիվ նոր միջազգային կապ, որը կոչվում է Կարգին Կապ Պլյուս։ Ինչ է Կարգին Կապ Պլյուսը։ Դա նույն Կարգին կապն է, ուղղակի պլյուս ցածր գներ, պլյուս նոր բարձր որակ եւ պլյուս նոր հետվճարային համակարգ։ Ինչ է իրենից ներկայացնում հետվճարային համակարգը։ Դուք ձեր հեռախոսահամարից կարող եք զանգահարել ուր կամենաք առանց ծածկագիր հավաքելու, իսկ վճարումը դուք կարող եք կատարել հետո։ Իմիջիայլոց ուզում ենք նշել, որ տեսուչի այցը անվճար է։ Հետվճարային համակարգից օգտվելու համար դուք պետք է բաժանորդագրվեք։ Այս պրոցեսը մաքսիմալ պարզեցված է։ Դուք զանգահարում եք շուրջօրյա սպասարկման կենտրոն 50 06 10 հեռախոսահամարով եւ գրանցում եք ձեր հեռախոսահամարը։ Իմիջիայլոց հունիսին գործում է ակցիա։ Բաժանորդագրվեք կամ լիցքավորեք ձեր անձնական հաշիվը եւ ստացեք բոնուս պատվիրված գումարի 10%-ի չափով։ Նշենք նաև, որ գոյություն ունեն Կարգին Կապ Պլյուսի 500 եւ 1000 դրամանոց քարտերը, որոնք վաճառվում են ամենուրեք, եւ վերջում տեղեկացնենք Կարգին Կապ Պլյուսի անհնար ցածր գների մասին։ ԱՄՆ, Կանադա եւ Մոսկվա դուք կարող եք զանգահարել ընդամենը սկսած 3,99 դրամից, իսկ Ռուսաստան 9,99 դրամից սկսած։ Կարգին Կապ Պլյուս, կարևոր պլյուս ձեր կյանքում։ Շատ կարևոր։ Չեմ իմանում, երկու շաբաթ ա չունենք։ Ընդ էլ իրանց մոտ զանգում եմ, անընդհատ հեռախոսը զբաղված ա, հաստատ կողք են դրել։ Երեկ էլ չդիմացա, ասի զանգեմ են Արմենիայի թեժգից, ասեմ գան տիրություն անեն։ Մի հատ աղջիկ վերցրեց, վայ թե էռնան էր։ Ասեց եղավ, տատի ջան, վաղը առավոտ նկարահանողներին կուղարկեմ կնկարեն։ Մարգո, ոնց որ երկրորդ գիծ ա, ասում եմ երկրորդ գիծ, թեժգիծ նաշկից, հեսա ես քեզ կզանգեմ։ Եկեք, եկեք տեսեք, ստե երկու շաբաթ ա ինչ ա կատարվում։ Ես դու Արմենիա ես, չես։ Ոչ։ Բայց ձեռինդ կամերա չի։ Ամենևին էլ ոչ։ Բա դու ո՞վ ես, տղա ջան։ Հեսա կասեմ։ Ես ինչ ես անում, այ փարչակ։ Մի նյարդայնացեք, ես ձեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ես հանդիսանում եմ Progress and Cleaning Developers LLC ֆիրմայի supervisor։ Մենք գնում ենք տներով եւ գովազդում ենք մեր ապրանքը։ Ճիշտ է, ինչպես դուք նկատեցիք իմ կեցվածքից, այս ժամանակին եղել եմ պարուսույց, երևի կհիշեք Ֆրանսուଆ դե Պարի համույթը Դոն Քիշոտ բալետից։ Աղա աղվի, աղա աղվի, je te pedro, աղա աղվի։ Չեմ ճանաչում։ Ես մենակ Վանուշ Խանամիրանին եմ ընդունում։ Ինչևէ, եկեք չվիճենք, ես ինչ էի ուզում ասել։ Ժամանակին ես պարուսույց էի։ Այսօր ես ներկայացնում եմ Progress and Cleaning ֆիրման եւ գիտեք ինչ, դրա համար ընդհանրապես չեմ փոշմանում, որովհետեւ այսօր մենք ներկայացնում ենք աշխարհի լավագույն փոշեկուլները։ Հետո։ Իսկ այժմ ուշադրություն, ես ընդամենը մեկ նախադասությամբ կներկայացնեմ այս փոշեկուլը։ Ես պատրաստ եմ ճաշի գտալով ուտել այն աղբը, որը կմնա մեր փոշեկուլով մաքրելուց հետո։ Տիկին ջան, ուր եք գնում։ Գդալի հետևից։ Երկու շաբաթ ա լույս չունենք։ Ցուցադրման հովանավորներն։